Մոսկվա, Կրեմլ, 2010 թվականի դեկտեմբեր։ Հայկական կոնյակը նոր բարձունքներ է նվաճում։ Մեկնարկում է հայ-ռուսական գործարար համագործակցության մի նոր նախագիծ, որը նախաձեռնության հեղինակները պատմական են որակում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի գործերի կառավարչության ենթակայության տակ գտնվող Կրեմլյովսկայա առևտրի տունը պայմանագիր է ստորագրում Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի հետ։ Կրեմլյան մրցանակ, Kremlin Award կոնյակի թողարկման վերաբերյալ։ Պայմանագիրը ստորագրվում է Երակողմ, երրորդ կողմը ներկայացնում է Ռուսաստանում էլիտար ալկոհոլային խմիչքի խոշորագույն ներկրող լուդինգ ընկերությունը։ Նոր ապրանքանիշի պաշտոնական շնորհանդեսն ու պայմանագրի կնքման անարողությունը տեղի է ունենում Կրեմլի դիվանագիտական հանդիպումների համար նախատեսված սրահում։ Հանդիպման բարձրաստիճան հյուրերի թվում էին Ռուսաստանի Դաշնության նախագահի գործերի կառավարիչ Վլադիմիր Կոժինը, Մուլտի Գրուպ կոնցեռնի հիմնադիր Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Օլեգ Եսայանը, ռուսաստանյան խոշորագույն առևտրային ցանցերի տնօրենները։ Ողջունելով ներկաներին, Ռուսաստանի Դաշնության նախագահի գործերի կառավարիչ Վլադիմիր Կոժինը շեշտեց. Каждая страна имеет обязательно какой-то Յուրաքանչյուր երկիր ունի իր խորհրդանիշն ու բրենդը։ Երբ ասում ենք Հայաստան, առաջին հերթին հիշում ենք հայկական կոնյակի անմահական համը։ Մոսկվայի եւ Երևանի միջև հարաբերությունները տարեստարի էլ ավելի են ամրապնդվում, եւ այսօր այդ համագործակցության արդյունքները ոչ միայն կարելի է տեսնել, այլ նաեւ համտեսել։ Համոզված եմ, որ ինչպես եւ հայկական կոնյակը, այնպես էլ մեր համագործակցությունը տարեստարի էլ ավելի լավն է դառնալու։ Նոր ապրանքանիշի մեջ նախաձեռնության հեղինակները միավորել են Ռուսաստանի և Հայաստանի խորհրդանիշները, որն անկասկած ապահովելու է հետագա արդյունավետ համագործակցության նոր հեռանկարները։ Այս նոր կոնյակի տեսականին է այսուհետ օգտագործվելու Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնական բոլոր ընդունելությունների և առողակարգային այլ միջոցառումների ժամանակ։ Բացի դրանից, այն հասանելի է լինելու նաև շարքային սպառողների համար։ Սա պատմական պահ է, և մենք շատ ուրախ ենք այս համագործակցության մեկնարկի կապակցությամբ։ Ողջունելով ներկաներին, ընդգծեց Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը. Уважаемые дамы и господа, дорогие друзья и гости. Мы сегодня собрались здесь. Հարգելի ներկաներ, սիրելի գործընկերներ, մենք այսօր հավաքվել ենք ձեզ ներկայացնելու այն արտադրանքը, որը հպարտության առարկայի հանդիսանում մեզ համար։ Հայկական կոնյակը միայն ըմպելիք չէ, այն պատմություն է, որն ունի հարուստ ավանդույթներ, որոնք հարկավոր է սրբորեն պահել ու փոխանցել սերուններին։ Այսօրվանից մեկնարկող համագործակցությունը զարկ է տալու հայ-ռուսական քաղաքական, տնտեսական, բարեկամական կապերի ամրապնդմանը և հետագա զարգացմանը։ Շնորհակալություն այն մարդկանց, ովքեր կյանքի կոչեցին այս նախաձեռնությունը և ապահովեցին նրա հաջող ընթացքը։ Արարողության արդեն ոչ պաշտոնական հատվածում կոնյակի համտեսի ժամանակ ներկաները միաբերան հիացական գնահատականներ էին տալիս նոր Կրեմլյան մրցանակ կոնյակի համային հատկանիշներին։ Это хороший армянский коньяк. Просто я был удивлён, знаете, мне было это очень приятно, что мы правильно двигаемся. Оценка замечательный коньяк, как сказал главный технолог завода, под любое настроение, под хорошее, под плохое. Сегодня замечательное настроение по такому событию. Поздравляю наших армянских коллег с выходом на такой замечательный бренд, который, мы надеемся, появится в первую очередь на полках знаменитого гумовского гастронома. Ռուսաստանի Դաշնության տարածքում սկզբնական փուլում նախատեսվում է 180-ից 200 հազար շիշ կոնյակի սպառում, իսկ արդեն հետագայում տարեկան մինչև 500 հազար շիշ նոր հայկական կոնյակի իրացում ռուսական շուկայում։ Սա իհարկե նշանակալի հաջողություն կարելի է համարել հայկական կոնյակագործության համար, որի ակունքներում ի դեպ ընկած են Շուստովյան ավանդույթները։ Դեռ 1912 թվականին հանրահայտ Նիկոլայ Շուստովը ապահովում է ռուսական կայսերական արքունիքը հայկական այս անմահական խմիչքով։ Ուրախալի է, որ այդ ավանդույթները շարունակվում են եւ այսօր էլ Արարատ կոնյակի, գինու եւ օղու կոմբինատի արտադրանքը բարձր է գնահատվում միջազգային ասպարեզում։ Մեզ, հայերիս համար, վաղուց արդեն կոնյակը ավելին է, քան զուտ խմիչքը։ Այն վեր է ածվել յուրահատուկ ազգային հարստության եւ հպարտության ատրիբուտի, որը պետք է հոգատարության պահել ու պահպանել, ամփոփում են նախաձեռնության հեղինակները։ Սա պատմություն է եւ սա մեր պատմության կրկնությունն է։ Այսօր նորից 150 տարի հետո այդ հնարավորությունը տրվեց նույն գործարանին եւ դա մեր համար մեծ պատիվ է, որը մենք դա պետք է պահենք եւ պահպանենք, որտեղ ամեն մեկին դա չի տրվում այդ հնարավորությունը։ Դա եւ հնարավորություն է տալիս մեր երկու երկրների պետությունների եւ ժողովրդի միջեւ այդ կապը ավելի ամրապնդելու եւ բարեկամական եւ ընկերական եւ գործնական եւ քաղաքական, որը դա մենք պահել ենք եւ պահպանենք։